Volodya Gspoyan, seorang veteran Armenia dari Perang Dunia Kedua, direkrut saat usianya baru 18 tahun. Setelah menjalani pelatihan, ia dikirim ke Mozhaisk, wilayah Moskow, dan kemudian bergabung dengan divisi senapan Taman ke-89, di mana ia akhirnya menjadi komandan peleton pengintaian. Cuplikan yang diambil pada hari Sabtu menunjukkan penghargaan militer dan diploma miliknya sebagai mantan prajurit Tentara Merah. Այդպես շարունակեցի, երկարացրեցի ու Մասնավոր դες սովորել։ Ոնց եմ գնացել բանակ, բանակ կանչեցին законնի, այսինքն 1943 թվականի հունվարի 12-ին գնացին Գորի, училище։ Նկարի։ Որից հետո, բանը ավարտելուց հետո Գորի училищան, մեզ ուղարկեցին ֆրոնտ։ Որից հետո մեր Թամանյան դիվիզիայից մայոր Ավալյան կար, 526 գնդի զամպալիտ էր։ Սրան ուղարկել էին այդտեղ, ինչքան հայ տեղեր կան, մոտ քանի 16 հոգի ինչքան հավաքեց, մեզ նստցրեցին սամոլյոտ կուկուրուզնիկ, դա բերին բան, Պրիմորիա։ Այդ փեսեն էր էլի, Ազիզ ջան։ Որպես ավարտող այդ բանի Գորի училищան, որպես разведчик, ինձ նշանակեցին կոմանդիր, բան, զամ կոմանդիր, բան, գրուպը, ռոտ, էլի։ Երթանք դիմանք Մոսկվա, քրքրեցին բանալին արխիվը։ Մենք Первый Белорусский ֆրոնտն էինք, Ժուկովն էր մեր հրամանատարը։ Ժուկովը հրաման էր ուղարկում մեզի, որ անպայման լեզու բերեք։ Օդերից դեսանտիջան կղզիներ գրավեցինք առանձին Թամանյան դիվիզիան։ Թամանյան դիվիզիան էսի վրացական, էս ռուսական, այդպես, ուղարկեցին ֆրոնտ, գնացինք, ինձ ուղարկեցին Թամանյան դիվիզիան, այսինքն հայկական դիվիզիան, 89-րդ հայկական դիվիզիան։ Տղերքը է մաշինան եկել էր, բարձել էին, տարել էին իստեղ։ Ֆրանկֆուրտից էլ գնացինք դեպի Բեռլին, ես Բեռլինում մենք անցանք հարավային, բանը, այդ անտերերկաթ գծի բանը, ուզելը։ Զադանյան ինձ տալիս էին, որ ես երթում էի գիշերով, մենք գիշերն էինք աշխատում մենակ։ Լեզու բերելու, մարդ գողանալու, էլի նեմեց գողանալու։ Ես 27 հատ բան, նեմեցական սալդատ հանձնեցի մեր շտաբին։ Դրա համար ինձ պարգևատրեցին Կարմիր դրոշի շքանշանով, որից հետո էլ ինձ պարգևատրեցին Կարմիր աստղի շքանշանով, նրանց հետո ինձ պարգևատրեցին Փառքի երկրորդ աստիճանի շքանշանով ու զադվակով։ Ես լավ չեմ կարող։ Հա, ես լավն եմ, հա, ես էլի լավն ա, խմի, բա ես։ Չորս ասկոլկից գերմանական մի բժշկուհի կար, խիրուրգ էր, նա ինձ օպերացիա արավ, որ տարան հիվանդանոցը։ Եվ եթե նայեց ինձ, ես ծիծաղեց, ասեցի, ինչ եք ծիծաղում, դրան ասել, здоровый կնիկ էր։ Ասավ, ես զարմանում եմ, որ դուք չորս ասկոլկա եք ընդունել ձեր բանին, մեջքին, դուք սաղ եք մնացել։ Ես ասի, դե տենում ես, որ սաղ եմ, էլի, պառկած էի, խոսցնում էր։ Դրանց մի ամիս, 5 օր, 6 օր գոսպիտալում եղա, որից հետո ես եկա նորից իմ չասը։ 79-րդ դիվիզիա բան։ Պատերազմը ինձ համար լավ բան է, միայն այն ժամանակ, երբ որ դու հաղթանակ ես տանում։ Բայց որ նահանջում ես, դա սարսափելի է։ Մի անգամ եմ նահանջ տեսել։ Տիպից են ուղարկել։ Հա։ Ռոտն է։ Ղրիմում, միայն Ղրիմում։ Իսկ Գերմանիայում, Պոլշայում, Գերմանիայում, Ուկրաինայում, Բելառուսիայում, որտեղ որ ես մարտով անցել եմ, բոյով, կռվելով անցել եմ, մեզ բան չի եղել, նահանջ չի եղել։ Մենք միշտ առաջ ենք գնացել։ Վլադիմիր Վլադիմիրովիչ բանը, Պուտինը։ Պուտինը անպայման ուզում է քեզ տեսնի։ Ասի, ես նստած եմ, թող գա տեսնի։ Հա, ես նստած մնացի, մեկ էլ այս խմբով եկան մեզ մոտ, անցան։ Հետո հետ դառան, հետ եկան, ինձ ասել են, որ այնտեղ երկրորդ ռյադում նստած է։ Եկավ, Գսպոյան Վոլոդյան, դուք եք, ռուսերեն էլի, ասեցի, այո։ Դուք որտեղ եք ծառայել, ասի, ոնց որտեղ եմ ծառայել, սովետական բանակում ծառայել եմ, Թամանյան դիվիզիայում, այսպես, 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 վերջապես էլ չեմ երկարացնում։ Մեր սոլդատների սերը, մեր սոլդատների սպլաչոնը մեկ էր։ Մենք սիրում ենք իրար, շատ ենք հարգում իրար։ Մեզ մոտ կռիվ չէր ելնում, մեզ մոտ խոսակցություններ չէր առաջ գալիս։ Հրամանները կատարում ենք ժամանակին ճիշտ։ Եվ այդպես էլ գնացինք, հետ եկանք։ Մեզ շատ էր սիրում Ժուկովը, մեր դիվիզիային։ Լիչնի սոստավն ա քո։ Քու տղեկն են։ Jelajahi cara baru mendapatkan informasi. Download Metro TV Extend sekarang.